Ամերիկյան ընտրողների մոտ կեսի ներկայացմամբ հնարավորության դեպքում քվեաթերթիկներից դուրս կթողներ Բայդենի ու Թրամփի անունները եւ կավելացներ Քենեդի կրտսերինը։ Եթե պատկերացնեք, թե ինչ տեսք կունենա այս երկիրը նոյեմբերին, եթե հաղթեն նախագահ Թրամփը կամ նախագահ Բայդենը, երկրում բաժանված վիճակը կշարունակվի, զայրույթը, քաոսը, բևեռացումը կսրվեն։ Այս ամենը վերջ տալու միակ ճանապարհը իմ ընտրվելն է։ Ամբուժելի նյարդային խանգարման պատճառով ծանր ձայնով հանդես եկող Քենեդին դեմոկրատական կուսակցության պրայմերիզներում համարձակ մարտահրավեր նետեց ԱՄՆ-նախագահ Ջո Բայդենին։ Ռոբերտ Քենեդի կրտսերը չի լինի երկրի հաջորդ նախագահը։ Թե Բայդենի, թե Թրամփի նախընտրական թիմերին անհանգստացնում է քվեաթերթիկում Քենեդիի հայտնվելու հավանականությունը, հատկապես այսպես կոչված տատանվող նահանգների պարագայում, ուր ընդամենը մի քանի հազար ձայնը կարող են փոխել արդյունքը։ Իսկ եթե այդ նահանգը բավականաչափ մեծ է, ապա այն կարող է փոխել մրցավազքի արդյունքը։ Յուրաքանչյուր նահանգի քվեաթերթիկներում կգտնեք իմ անունը, մինչև հուլիս կլինեմ բոլոր նահանգների քվեաթերթիկներում։ ԱՄՆ նախագահի հիմնական թեկնածու չհանդիսացող մյուսների համեմատ, որոնցից ոմանց անունները կան որոշ նահանգների քվեաթերթիկներում, Քենեդի կրտսերի ազգանունը հանրացանոթ է Միացյալ Նահանգներում։ Նրա հայրը Բոբի Քենեդին էր, ով 1968 թվականի ԱՄՆ նախագահական ընտրություններում դեմոկրատների հիմնական թեկնածուն էր, մինչև սպանվելը։ Հորեղբայրը ԱՄՆ նախագահ Ջոն Քենեդին էր, ու ինչպես հայտնի է, սպանեցին 1963-ին։ Քենեդիների ընտանիքը ամենևին էլ ուրախ չէ, որ նա առաջադրվել է։ Այդ մասին ասվեց այն ժամանակ, երբ նախագահ Ջո Բայդենը շրջապատված էր Քենեդի ընտանիքի անդամներով։ Ցանկանում ենք հստակ ասել, որ Ամերիկայի համար առաջընթացի լավագույն տարբերակը Ջո Բայդենին եւ Քամալա Հարիսին եւս 4 տարով ընտրելն է։ Without harassment from the federal government. Քենեդիի ուրույն տեսակետները մարդկանց պատվաստման COVID-19-ի ծագման եւ հարազատ հոր ու հորեղբոր սպանությունների մասին ըստ պրոֆեսոր Նոելի որոշակիորեն ընդլայնել են նրա կողմնակիցների թիվը։ Քենեդին շատ ավելի հայտնի է հանրապետականների շրջանում, քան դեմոկրատների, հավանաբար հիմնականում այն պատճառով, որ դեմոկրատ է կամ նախկին դեմոկրատը վատ բաներ է ասում մյուս դեմոկրատների մասին։ Վերջում նշենք, որ Քենեդի կրտսերի թիմը մերժել է կազմակերպել իրենց թեկնածուի հարցազրույցը Ամերիկայի ձայնին, նշելով, թե որոշվել է այս պահին հարցազրույցներ տալ միայն ամերիկյան այն լրատվամիջոցներին, որոնց լսարանը ամերիկացիներն են։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,